Արցախում ժամը 18-ն է։ Եթերում Արցախ լրատվականի հիմնական թողարկումն է։ Ստեփանակերտն է խոսում հանրային ռադիոյի ուղիղ եթերում Արցախ լրատվականի մայիսի 3-ի հիմնական թողարկումն է, տաղավարում Վիկտոր Սարգսյանը, բարև ձեզ, այս թողարկմանը լսեք։ Տեղյակ ենք, որ բարբերաբար տարբեր մարմինների կողմից ուշացվում են այցվող տեղեկություններ տրամադրելը։ Ինչ խնդիրների են բախվում լրագրողներն իրենց գործնեություն իրականացնելիս։ Համերգի առաջարկ ստացանք հնագույն երաժշտության տաղարան համույթից, մի ուրիշ ոգևորվածությամբ ընդունեցի, որովհետև մեր հարգելի դիրիժոր Սեթրակ Երկանյանը ասաց, որ միայն ուզում է արցախցի ուսանողների հետ կազմակերպի համերգը։ Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայի ուսանող արցախցի երիտասարդները հանդես են եկել հնագույն երաժշտության տաղարան համույթի հետ, այս եւ այլ թեմաների մասին Արցախ լրատվականի առաջիկա ռուպեներին։ Ադրբեջանը հերթական ապատեղեկատվությունն է տարածել հայկական կողմին մեղադրելով հրադադարի խախտման մեջ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքում է։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունը, թե մայիսի 2-ին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չի համապատասխանում իրականությանը, ասված է պաշտպանության նախարարության հաղորդագրությունում։ Պաշտպանական գերատեսչությունը հայտնում է, որ իրադրությունը ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է և գտնվում է Հայաստանի զինված ուժերի լիարժեք վերահսկողության ներքո։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավար Արարատ Միրզոյանը քառորդի աշխատանքային այցով Միացյալ Նահանգներում է։ Ըստ արտգործնախարարության, Վաշինգտոնում Միրզոյանը հանդիպել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի, USAID-ի տնօրեն Սամանթա Փաուերի, Միացյալ Նահանգների նախագահի հատուկ օգնական Ամանդա Սլոութի և կոնգրեսականների հետ։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի հետ հանդիպման անդրադարձ է եղել հայ-ադրբեջանական համապարփակ խաղաղության պայմանագրին, սահմանազատման և սահմանային հանձնաժողովի ստեղծմանը, ինչպես նաև հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը։ Մանրամասները ռադիոլրի մեր գործընկերն Անե Պետրոսյանի ռեպորտաժում։ Միրզոյան Բլինքեն հանդիպման ժամանակ ըստ արտաքին գործերի նախարարության հայտարարության մտքեր են փոխանակվել համապարփակ խաղաղության պայմանագրի շուրջ Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցություններ սկսելու վերաբերյալ։ Արարատ Միրզոյանն ընդգծել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման ուղված Միացյալ Նահանգների միջնորդական ջանքերի կարևորությունը որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող պետություն։ Արարատ Միրզոյան. We value our partnership. Այս համատեքստում ցանկանում եմ ընդգծել ԱՄՆ-ի կարևոր դերը, որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ, որն ունի Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման միջազգային մանդատ։ The OSCE Minsk Group. Բլինքենն իր հերթին երախտագիտություն է հայտնել Հայաստանի վարչապետին Ադրբեջանի հետ երկխոսության գործընթացում քաջության համար։ To express real appreciation. Ողջունում եմ Հայաստանի և Ադրբեջանի միջև երկխոսությունը և երախտագիտություն հայտնում տեսլականի, քաջության և ճկունության համար, որը վարչապետն ու Հայաստանը ցուցաբերում են այս գործընթացում, որի նպատակը տևական խաղաղությունն է։ We all want, which is a lasting peace. Միրզոյան Բլինքեն վերջին հանդիպումը նախորդ տարվա դեկտեմբերի 2-ին էր Ստոկհոլմում։ Դրա ընթացքում Միրզոյանը դարձյալ կարևորել էր հակամարտության կարգավորման գործընթացի լիարժեք վերսկսումը ԵԱՀԿ Մինսկի խմբի մանդատով։ Մինչ այս հանդիպումը ապրիլի 11-ին Միրզոյանն ընդունել էր ԵԱՀԿ Մինսկի խմբի Ֆրանսիայի համանախագահ Բրիս Ռոկֆոյն, իսկ ապրիլի 18-ին ԵԱՀԿ Մինսկի խմբի Միացյալ Նահանգների համանախագահ Էնդրյու Շոֆերին։ Որքանով է իրատեսական ռուս-ամերիկյան անուղակի հակամարտության, ուկրաինական ճգնաժամի պայմաններում այս երկրների համագործակցությունը Մինսկի խմբի ձևաչափում, քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյան։ Եթե մեղմացում նկատի Ռուսաստանի և Արևմուտքի միջև փոխհարաբերություններում, գուցե հնարավոր լինի Մինսկի խմբի մասին ավելի լավատեսական կանխագուշակումներ անել։ Այս պահին դեռևս Մինսկի խմբի աշխատելու վերաբերյալ հույս ունենալ պետք չի։ Նույնիսկ եթե պատերազմը հաշվի չառնեք, պատերազմը չլիներ և Մինսկի խումբը աշխատել, դժվար է միանշանակ պնդել, որ այս պահին Մինսկի խումբը նույն արդյունավետությամբ կաշխատել կամ նույն կերպ կաշխատել, ինչպես աշխատել էր մինչև պատերազմը։ Քաղաքագետ Էդգար Վարդանյանի դիտարկմամբ պետք է արձանագրել, որ Մինսկի խմբի ձևաչափը չի չեղարկվել։ Անդամ պետություններից որևէ մեկը ձևաչափից դուրս գալու վերաբերյալ հայտարարություն չի արել։ Մյուս կողմից Արևմուտքի և Ռուսաստանի հակասություններն անդրադարձել են Մինսկի խմբի գործունեության վրա, Էդգար Վարդանյան։
Այստեղից կարող ենք եզրակացնել, որ Միսկի խմբի ձևաչափը պահպանվելու է, բայց մյուս կողմից էլ Միսկի խմբի ձևաչափում փաստացի կա երկու հոսանք, արևմտյան և ռուսաստանյան, որոնք միայն հերակա կարգով կարող են որոշակի, ինչպես ասենք, համաձայնությունների գալ և աշխատելու են առանձին-առանձին։ Ամերիկյան այցից հետո մայիսի 13-ին ռուսական կողմի առաջարկությամբ կկայանա Միրզոյան-Լավրով-Բայրամով եռակողմ հանդիպումը։ Լավրովի առաջարկին նախորդել էին Միրզոյան-Բայրամով ուղիղ հեռախոսազրույցները։ Հայաստանի արտգործնախարարությունը հեռախոսազրույցից հետո հայտնել էր, թե Երևանն ու Բաքուն քննարկել և արդեն համաձայնեցրել են, թե ինչ ձևաչափով է գործելու սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով երկկողմ հանձնաժողովը։ Միրզոյան Բլինքեն հանդիպման անդրադարձ է եղել նաև այս հանձնաժողովի ստեղծմանը։ Միացյալ Նահանգների դերակատարումն այս հարցում կարող է խորհրդատվական լինել կարևոր անվտանգային խնդիրների լուծման առումով, հաշվի առնելով վերջին շրջանում ամերիկյան պրոակտիվ քաղաքականությունը տարածաշրջանում, սակայն Ռուսաստանը ևս չի նվազեցնի իր ներգրավվածությունը, նկատում է քաղաքագետ Էդգար Վարդանյանը։ Մոռանանք, որ այդ ամբողջ գործընթացը երկարատև գործընթաց է և որևէ երաշխիք չկա, որ նույնիսկ եթե հանձնաժողովը ստեղծվի, կարճ ժամանակահատվածում հնարավոր են լուրջ շոշափելի արդյունքներ գրանցել։ Գիտենք, որ տարբեր երկրների փորձից, հենց թեկուս և օրինակ հայ-վրացական սահմանի սահմանազատման խնդիրների հետ կապված կարող ենք ասել, որ տարիներ շարունակ այդ գործընթացը տեղի է ունենում։ Ռուսաստանը թե արևմուտքն առավելապես ներգրավված կլինի սահմանազատման գործընթացում, այս հարցի կարևորությունը կընդգծվի միայն միջազգային իրավիճակի լուրջ փոփոխության դեպքում։ Ռոբերտ Ղևոնդյան։ Կոնկրետ սահմանազատման սահմանագծման այդ հանձնաժողովի, ինչպես նաև խաղաղության պայմանագրի կնքման հետ կապված, մենք տեսնում ենք, որ կան խոսակցություններ, բայց դեռևս բավական երկար ժամանակ է անցել, դեռևս գործուն քայլեր այդ ուղղությամբ չեն իրականացվում, և լավ է, որ չեն իրականացվում, Հայաստանի շահերից էլ բխում ժամանակ շահել է այս առումով, գուցե Հայաստանը աշխատում է, որպեսզի կարողանա ժամանակի հետ ավելի լավ պայմաններով նշված գործընթացները սկսել։ Նախարար Միրզոյանը նաև ներկայացրել է Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի զարգացումները։ Պետքար Տուղարը նշել է, որ Միացյալ Նահանգները լիովին աջակցում է հարաբերությունների կարգավորման օրակարգին։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլու երեկ հայտարարել էր, որ Հայաստանի և Թուրքիայի միջև սահմանազատման հավանականություն կա։ Քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի խոսքով այդ հայտարարությունը քողարկված նպատակ ունի՝ օրակարգից հանել ցեղասպանության հարցը։ Դեռ երկրորդ նախագահի օրոք հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման նախնական բանակցություններում կար նույն նպատակին ծառայող կետ, ըստ որի Հայաստանը պետք է ճանաչեր Թուրքիայի տարածքային ամբողջականությունը։ Հայաստանը հերքել էր դրա հավանականությունը, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը, հայ-ադրբեջանական համապարփակ խաղաղության պայմանագրի կնքումը, քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի դիտարկմամբ, այսպես ասած, նախնական կապիտալի կուտակում է հետագայում միջազգային ավելի հավասարակշռված պայմաններում գործընթացներ սկսելու համար։ Նանե Պետրոսյան, Ռադիո Լուր։ Վիեննայում այսօր կայացել է Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի հատուկ ներկայացուիչների երրորդ հանդիպումը, հայտնել են արտգործնախարարությունից։ Հայաստանի ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանը և դեսպան Սերդար Քլոչը վերահաստատել են այս գործընթացի միջոցով իրենց երկրների միջև լիարժեք կարգավորման հասնելու նպատակը։ Այս առնչությամբ նրանք ունեցել են հստակ տեսակետների անկեղծ ու արդյունավետ փոխանակում և քննարկել հնարավոր քայլերը, որոնք կարող են ձեռնարկվել այս ուղղությամբ շոշափելի առաջընթացի հասնելու համար։ Նրանք վերահաստատել են իրենց հանձնառությունը շարունակելու գործընթացը առանց նախապայմանների, նշված արտգործնախարարության հաղորդագրությունում։ Բրյուսելում երեկ կայացել է Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի և Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևի հանդիպումը Հարավային Կովկասում և Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյբոկ Լարի միջնորդությամբ, հայտնել է Կլարը Թվիտերյան իր միկրոբլոգում։ Ուրախ եմ, որ կարողացա Բրյուսելում հյուրընկալել Հիքմետ Հաջիևին և Արմեն Գրիգորյանին, այս ձևաչափով երրորդ հանդիպման ընթացքում, գրել է Կլարը։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը այսօր աշխատանքային այցով մեկնելու է Վրաստան։ Անվտանգության խորհրդի գրասենյակից հայտնում են, որ այցի շրջանակներում քարտուղարն ունենալու է աշխատանքային մի շարք հանդիպումներ։
Շարունակում ենք լրահոսը։ Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը այսօր հանդիպում է ունեցել Արցախի հաշվեքնիչ պալատի աշխատակազմի պատասխանատուների հետ։ Նախագահի աշխատակազմից հայտնում են, որ պալատի նախագահ Տիգրան Ծատրյանը երկրի ղեկավարին է ներկայացրել գերատեսչության կողմից հաշվեքնության արդյունքներով արձանագրված անհամապատասխանությունների վերացման ու հետհսկողական աշխատանքների ընթացքը։ Նախագահ Հարությունյանը վերահաստատել է պետական միջոցների արդյունավետ օգտագործման վերաբերյալ ավելի վաղ հնչեցրած իր մոտեցումները, նշելով, որ այդ ուղղությամբ հաշվեքնիչ պալատի գործողությունները բոլոր փուլերում պետք է հետևողական լինեն։ Նախագահ Հարությունյանը անդրադարձել է նաև ստեղծված աշխարհակահայկական իրավիճակում Արցախի ապագա կարգավիճակի վերաբերյալ տարբեր շահարկումներին, ընդգծելով, որ որևէ պարագայում Արցախի իշխանությունները չեն պատրաստվում շեղվել ժողովուրդների ինքնորոշման իրավունքի սկզբունքից, և արցախահայության համար խաղաղության օրակարգն ընդունելի է միայն այդ համատեքստում։ Հանդիպման ընթացքում նախագահը նաև պատասխանել է ներկաներին հուզող հարցերին, քննարկված թեմաների վերաբերյալ տվել մի շարք հանձնարարականներ։ Նախագահի աշխատակազմի հաղորդմամբ հանրապետության նախագահն այսօր ընդունել է Հայաստանի Ամերիկյան համալսարանի պատվիրակությանը հաստատության փոխնախագահ Աշոտ Ղազարյանի գլխավորությամբ։ Հանդիպմանը քննարկվել են Արցախում կրթության զարգացմանը վերաբերող հարցեր։ Այդ համատեքստում ընդգծվել է Հայաստանի Ամերիկյան համալսարանի ներուժի արդյունավետ իրացման փոխադարձ պատրաստակամությունը, երկրի ղեկավարը շնորհակալությունը հայտնել Հայաստանի Ամերիկյան համալսարանի ղեկավարությանը, Արցախի պետական համալսարանի նոր մասնաշենքի կառուցմանը, ինչպես նաև անհրաժեշտ կահույքի ու սարքավորումների ձեռքբերմանը մեծապես աջակցելու համար։ Երևանում վաղ առավոտից մեկնարկել են անհնազանդության ակցիաները։ Դիմադրություն շարժման մասնակիցները փակում են մայրաքաղաքի փողոցները ի նշան գործող իշխանությունների վարած քաղաքականության հետ անհամաձայնության։ Միաժամանակ հայտարարվել են նաև մարզային ճանապարհների փակման մասին։ Ժամը 15-ի դրությամբ Երևանում բերման է ենթարկվել 155 մարդ։ Բերման ենթարկված քաղաքացիներ կան նաև մարզերում։ Գեղարքունիքում կա 8, Արարատում 6 բերման ենթարկված, հայտնել են Հայաստանի ոստիկանությունից։ 1993 թվականին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան հատուկ բանաձևով մայիսի 3-ը հրճակել է մամուլի ազատության միջազգային օր։ Տոնն այս տարի անցկացվում է լրագրությունը թվային շրջափակման մեջ խորագրով։ Եվրոպական միությունն ընդգծում է, որ մասնագիտական պարտականությունները կատարելիս լրատվամիջոցները պետք է ազատ լինեն և աշխատեն անկաշկանդ։ Որքանով է մամուլը ազատ Արցախում, ինչ խնդիրների են բախում լրագրողները մասնագիտական աշխատանքն իրականացնելիս։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը հանդիպում քննարկում է նախաձեռնել մի շարք լրատվամիջոցների ներկայացուիչների հետ, փորձելով վերհանել ոլորտի խնդիրները։ Մարգարիտա Ղուշունցն է ներկա եղել հանդիպմանը։ Որքանով է ազատ մամուլն Արցախում, ինչ խնդիրների են բախվում լրագրողները իրենց գործունեություն իրականացնելիս։ Այսօր մամուլի ազատության համաշխարհային օրվա արթիվ Արցախում գործող լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ հանդիպմանը Արցախի հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը փորձում էր հենց այս հարցերի պատասխանները ստանալ։ Լրագրողները մարդու իրավունքների պաշտպանի հաստատության բնական դաշնակիցներն են, որոնք մի կողմից լայնորեն լուսաբանում են պաշտպանի աշխատանքը, մյուս կողմից էլ, ինչպես ցույց է տալիս միջազգային պրակտիկան, շատ հաճախ լրագրողներն են բարձրաձայնում մարդու իրավունքների խախտումների մասին։ Մարդու իրավունքների խախտումները նվազագույնի հասցնելու համար ցանկալի է, որ ՄԻՊ-ն ու մամուլի ներկայացուցիչները համակարգված աշխատեն, ասում է պաշտպանը։ Հանդիպմանը ներկա լրագրողներից յուրաքանչյուրը բարձրացրել է իր լրատվամիջոցին հուզող հարցեր, խոսել լրագրողական գործունեությունը խոչընդոտող խնդիրների մասին։ Մարդու իրավունքների պաշտպանը խոստացել է հետամուտ լինել այդ խնդիրների պատշաճ լուծմանը։ Փորձենք օգտագործել մի փողովակը, մի հնարավորությունները և մի գլյալդորությունները այսօր մեր կլոր տեղանք հնարկման շրջանակներում բարձրաձայնված խնդիրների ինչ-որ ձևով լուծումներ տալու համար և նաև ազդելու, որպեսզի մեկ ցանդղակով ևս փորձենք ապահովել մամուլի ազատությունը Արցախի Հանրապետությունում։ Գեղամ Ստեփանյանի խոսքով անցած տարվա համեմատ լրագրողների իրավունքների խախտումների մասին մարդու իրավունքների պաշտպանին դիմողներ քիչ են։ Նախորդ տարվա ցուցանիշները, եթե նայում ենք, լրագրողներից ստացել ենք ընդամենը 2 կամ 3 բողոք դիմում, ընդ որում 1 պարագայում դա վերաբերում էր լրագրողի նկատմամբ այլ քաղաքացու կողմի բռնության կիրառման դեպքին և, այսպես ասած, ոստիկանության անգործությանը, և ստացված դիմումը մենք փոխանցել ենք դատախազության քննարկմանը, և տեղյակ ենք, որ դատախազության կողմից իրական
գործ է հարուցվել եւ իրականացվում է քննությունը։ Մյուս դեպքը վերաբերում է պետական մարմինների կողմից տեղեկատվություն չտրամադրելուն, եթե չեմ սխալվում, Civilnet-ի լրագրողի կողմից էր ներկայացված բողոք դիմումը։ Իհարկե մեր միջամտությամբ տեղեկատվությունը, որը հայտնվում էր լրագրողի կողմից, ստացվել է։ Տեղեկատվության տրամադրման օրենսդրությամբ սահմանված ժամկետների չպահպանումը դիմումները չընթացքավորել է կամ տեղեկատվություն հայցող քաղաքացիների նկատմամբ ոչ պատշաճ վերաբերմունքի պրակտիկան ցավոք արդեն ձևավորված է Արցախում։ Այս խնդրին բախվում են ոչ միայն լրագրողները, ասում է Գեղամ Ստեփանյանը։ 2021 թվականի ընթացքում սահմանադրությամբ եւ օրենսդրությամբ ապահովված երաշխավորված տեղեկատվության ազատության իրավունքի իրացման առումով քաղաքացիները բախվել են տարբեր խնդիրների։ Այս բովանդակությամբ ստացել ենք 17 դիմումներ, որոնք հիմնականում վերաբերում էին օրենսդրությամբ սահմանված ժամկետների ուշացումներին կամ դիմումները չընթացքավորելուն կամ տեղեկատվություն հայցող քաղաքացիների նկատմամբ ոչ պատշաճ վերաբերմունքին։ Այս թեմայով լրագրողներից ընդամենը 1 դիմում բողոք ենք ստացել, բայց տեղ եկել ենք, որ բարբերաբար տարբեր մարմինների կողմից ուշացվում են հայցվող տեղեկություններ տրամադրելը։ Հանդիպմանը մտքեր են փոխանակվել մարդու իրավունքների պաշտպանության հարցում լրագրողների դերը ակտիվացնելու ուղղությամբ։ Գեղամ Ստեփանյանը վստահեցրել է, որ նման քննարկումները ավելի հաճախ կլինեն։ Մարգարիտ Աղուշունց, Արցախ լրատվական։ Շարունակում ենք լրահոսը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյան այսօր ընդունել է Միացյալ Նահանգների Կանզաս Նահանգի ազգային գվարդիայի պատվիրակությանը, ազգային գվարդիայի հրամանատար գեներալ-մայոր Դեյվիդ Վայսհարի գլխավորությամբ, հայտնում են Պաշտպանության նախարարությունից։ Նախարար Պապիկյանը կարևորել է Միացյալ Նահանգների կառավարության եւ մասնավորապես Կանզասի ազգային գվարդիայի շարունակական աջակցությունը Հայաստանի զինված ուժերի բարեփոխումներին։ Զրուցակիցները քննարկել են նաեւ տարածաշրջանային անվտանգության առնչվող մի շարք հարցեր։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը ներկայացրել է ռազմաքաղաքական և անվտանգային իրավիճակը տարածաշրջանում, կարծիքները փոխանակվել ստեղծված աշխարհակաղակական իրավիճակում խաղաղության և կայունության ամրապնդման վերաբերյալ։ Կանզաս Նահանգի ազգային գվարդիայի հրամանատարը այս պաշտոնում նշանակվելուց հետո առաջին անգամ է այցելում Երևան։ Մամուլի ազատության համաշխարհային օրվան ընթառաջ 3 ԵԽԽՎ մի խումբ պատգամավորներ հանդես են եկել Ադրբեջանում լրագրողների եւ իրավապաշտպանների կյանքին ու անվտանգությանը սպառնացող վտանգների վերաբերյալ վեհաժողովի բանաձև ընդունելու նախաձեռնությամբ։ Բելգիացի խորհրդարանական Քրիստոֆ Լակրուայի նախաձեռնությանը աջակցել են ԵԽԽՎ եւս 37 անդամ 24 երկրից, հայտնում է Թուրանը։ Խորհրդարանական վեհաժողովը պետք է ուշադիր քննարկի եւ ուսումնասիրի սպանությունների եւ մահապորձերի դեպքերը ադրբեջանցի լրագրողների, բլոգերների և իրավապաշտպանների կյանքին ու ազատությանը սպառնացող շարունակական սպառնալիքները, որոնք շարունակում են աշխատել երկրում և արտասահմանում և համապարփակ զեկույց պատրաստի այս խնդրի վերաբերյալ, նշում են խնդրագրի հեղինակները։ Վեհաժողովը պետք է կոչ անի Ադրբեջանի կառավարությանը պահպանել մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիան և երաշխավորել լրագրողների և իրավապաշտպանների անվտանգությունը, թույլ տալով նրանց հանարգել շարունակել իրենց մասնագիտական գործունեությունը։ Նշվում է, որ պատգամավորների դիմումը կքննարկվի մայիսի կեսերին մշտական հանձնաժողովի և ԵԽԽՎ բյուրոյի կողմից, փոխանցում է Նյուզ.am-ը։ Ասկերանի շրջանում սպանության դեպք է բացահայտվել։ Մայիսի 2-ին Հայաստանի ոստիկանության Շիրակի մարզային վարչության Գյումրի քաղաքի Մուշի բաժնից ստացված հեռախոսագրի կապակցությամբ ձեռնարկված փնտրողական աշխատանքների արդյունքում նույն օրը ժամը 12:50-ի սահմաններում Ասկերանի շրջանի Նախիջևանի գյուղում տեղակայված հանգուցյալ Վ. Հակոբյանին պատկանող տամբակում հուղարկավորված վիճակում հայտնաբերվել է Գյումրի քաղաքի բնակիչներ 55-ամյա ԱԹ-ի և 45-ամյա ՌԿ-ի դիերը գլխի Շրջանում առկա մարմնական վնասվածքներով, հայտնում են Ներողություն Արցախի ներքին գործերի նախարարության ոստիկանությունից։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նույն թվականի ապրիլի 16-ին ժամը 22-ի սահմաններում նշված սպանությունը կատարել են Արմավիրի մարզի Վաղաշապատ քաղաքի 37-ամյա բնակիչ Է.Ն. և Արարատի մարզի Ոստան գյուղի բնակիչ 51-ամյա Է.Մ.Ն. Ձեռնարկվել են անհետաձգելի քնչական գործողություններ, իրականացվում է նախաքնություն, ստուգմամբ զբաղվում է Արցախի քնչական կոմիտեն։ Սոցիալական զարգացման և միգրացիայի նախարարության սոցիալ-հոգեբանական աջակցության կենտրոնի Մարտունու բաժնի նախաձեռնությամբ 3 կազմակերպվել է հանդիպում Արցախի և Հայաստանի սոցիալական ոլորտի աշխատողների պատասխանատուների, Մարտունու վարչակազմի, քնչական կոմիտեի և կրթության ոլորտի ներկայացուցիչների հետ։ Հանդիպման ընթացքում ընդգծվել է սոցիալ-հոգեբանական կենտրոնի կողմից իրականացվող աշխատանքների կարևորությունը քաղաքացիների սոցիալական կարիքների գնահատման առումով։ Հանդիպման մասնակիցները ներկայացրել են բնակչության սոցիալ
կենցաղային խնդիրների լուծման ուղիների տարբերակներ, այդ համատեքստում կանոնակարգել մասնակից կառույցների հետ փոխգործակցության շրջանակը։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել առաջիկայում համատեղ ակտիվ աշխատանքներ իրականացնել կենտրոնի գործնեության արդյունավետությունը բարձրացնելու նպատակով։ Շարունակում ենք թողարկումը։ Ապրիլի 28-ին Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայի ուսանող Արցախցի երիտասարդները համերգային ծրագրով հանդես են եկել հնագույն երաժշտության տաղարան համույթի հետ։ 7 մենակատար, 6 երգչուհի, 1 կանոնահարուհի, բոլորը Արցախի տարբեր բնակավայրերից։ Հնչել է բարոկո երաժշտություն եւ հայկական ժողովրդական երգեր։ Արցախ լրատվականը զրուցել է համերգի մասնակից Կարինե Աղաջանյանի հետ։ Հեդել, Բախ, Վիվալդի, Մոցարտ համերգի առաջին մասում կատարվեցին բարոկկո երաժշտության հայտնի նմուշներ։ Հնագույն երաժշտության տաղարան համույթը համերգային ծրագրով ներկայացրեց Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայի ուսանող Արցախցի երիտասարդներին։ Համույթի գեղարվեստական ղեկավար եւ դիրիժոր Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Սեդրակ Երկանյանի հետ նրանցից ոմանք առաջին անգամ չեն աշխատում, իսկ մյուսների համար այն անսամբլի հետ հանդես գալու առաջին փորձառությունն էր։ Ակադեմիական երգեցողություն բաժնի 4-րդ կուրսի ուսանողուհի Կարինե Աղաջանյանի համար այս համերգը մեծ ձեռքբերում էր։ Համերգի առաջարկ ստացանք հնագույն երաժշտության տաղարան համույթից, մի ուրիշ ոգևորվածությամբ ընդունեցի առաջարկը, որովհետև մեր հարգելի դիրիժոր Սեդրակ Երկանյանը ասաց, որ միայն ուզում է Արցախցի ուսանողների հետ կազմակերպի համերգը, եւ ինչու՞ չէ մեր ձայնը լսելի դարձնելու հանդիսատեսին։ Համերգի երկրորդ մասում հնչեցին հայկական ժողովրդական երգեր, գերակշռողը Կոմիտասներ, բայց դրանք ներկայացվել են նորովի Սեդրակ Երկանյանի մշակմամբ։ Փորձերը եւ համերգը անցան շատ ջեր մտնոլորտում, ասում է Կարինեն։ Նվագախմբի հետ նրա առաջին ելույթներ, բայց վստահ է, շարունակական կլինի։ Ճիշտ է, Ստեփանակերտի Մռակած պետական կամերային երգչախմբի հետ շատ ելույթներ եմ ունեցել, թե որպես մենակատար եւ թե որպես երգչախմբի անդամ, բայց նվագախմբի հետ դեռ ոչ։ Մեզ համար այս համերգը ճանապարհ բացելու առաքելություն եմ համարում եւ իհարկե շնորհակալ ենք Սեդրակ Երկանյանից։ Մասնակիցների համար դեպի մեծ բեմ ընթացքի սկիզբը դրվեց հենց այս համերգով։ Կարինեն ժամանակից առաջ ընկնել չի ուզում, բայց եւ ասում է, առաջիկայում նաեւ Ստեփանակերտում նման համերգ կազմակերպելու ցանկություն ունեն։ Վիկտորիա Սարգսյան, Արցախ լրատվական։ Շարունակում ենք Արցախ լրատվականի հիմնական թողարկումը, միջազգային լրահոսին հետևել է Ասպրոմ Ավանեսյանը։ Բարի երեկո։ Այսօր Ուկրաինայում Ռուսաստանի հատուկ ռազմական գործողության 68-րդ օրն է։ Ռուսական զորքերը Գերճժգրի թրթիրային հարվածներ են հասցրել Օդեսայի ռազմական օդանավակայանի լոգիստիկ կենտրոնի վրա, որտեղից իրականացվում էին սպառազինությունների ներմուծում։ Այս մասին ասել է Ռուսաստանի պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ գեներալ Իգոր Կոնաշենկովը։ Նրա խոսքով ոչնչացված կենտրոնում կային Բայրակտար անոթաճու թռչող սարքեր, հրթիռներ եւ զինամթերք, որը Ուկրաինան ստացել է ԱՄՆ-ից եւ եվրոպական երկրներից։ Ավելի քան 50 օր պաշարված Մարիոպոլից 27 օրը մի քանի տասնյակ քաղաքացիական անձանց դարհաննելուց հետո ռուսական ուժերը գրադկայանքներից կրկին սկսել են ռմբակոծել Ազովստալի տարածքը։ Ազովստալը շարունակում է մնալ ուկրաինական ուժերի վերահսկողության տակ։ Ռուսական եւ ուկրաինական զինվորականներից բացի հսկա գործարանի տարածքում պատսպարվել էին նաեւ քաղաքացիական անձինք։ Ուկրաինայի զինված ուժերի կողմից իրականացվող ռազմական գործողությունները չեն տարածվում Ռուսաստանի տարածքի վրա, այս մասին Al Arabiya հեռուստաալիքին տված հարցազրույցում հայտարարել է Ուկրաինայի նախագահը։ Վլադիմիր Զելենսկիի խոսքով բանակը պաշտպանում է իր երկրի հողերը եւ չի ձգտում զավթել ռուսական տարածքները։ Ավելի վաղ ռուսական կողմը հայտարարել էր, որ Բելգրադի, Բրյանսկի եւ Կուրսկի շրջանների տարածքը Ուկրաինայի կողմից բազմիցս ենթարկվել է ականանետային եւ հրետանային հարձակումների։ Մեծ Բրիտանիան մտադիր է եւս 370 միլիոն դոլարի ռազմական օգնություն տրամադրել Ուկրաինային։ Միացյալ Թագավորության վարչապետի Գրասենյակի տարածած հաղորդագրության մեջ նաև նշվում է, որ Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը մտադիր է տեսակապով հանդես գալ Ուկրաինայի ռադայի առջև, որի ժամանակ կհայտարարի օգնություն տրամադրելու մասին։ Ավելի վաղ Մեծ Բրիտանիան արդեն Ուկրաինայի մատակարարել էր 200 միլիոն ֆունտ ստերլինգ գումարի 5000-ից ավելի հակատանկային հրթիռ եւ հակաօդային պաշտպանության համակարգ։
Միացյալ Նահանգները չունի փաստեր երրորդ երկրից Ռուսաստան զենք ուղարկելու եւ կամ նման օգնություն ստանալու Մոսկվայի փորձերի վերաբերյալ ճեպազրույցի ժամանակ հայտնել է Պենտագոնի մամուլի քարտուղար Ջոն Քիրբին։ Ռուսաստանը փետրվարի 24-ից առաջ Ուկրաինայի սահմաններին հսկայական ռազմական ուժեր կենտրոնացրել։ Ռուսները նման ուժեր դեռ շատ ունեն, ասել է Պաշտոնյան։ Նրա խոսքով Ռուսաստանը հետաքրքրություն չի հայտնել երկու երկրների պաշտպանական գերատեսչությունների ղեկավարների շփում կազմակերպելու վերաբերյալ։ Քիրբին հայտնել է, որ Պենտագոնը շաբաթներ առաջ փորձել է կապ հաստատել ՌԴ պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի հետ, սակայն ռուսական կողմը հետաքրքրություն չի ցուցաբերել։ Առաջիկա օրերին Եվրամիությունն ավելի մանրամասն ուղեցույց կդրամադրի այն մասին, թե ընկերություններն ինչ կարող են եւ ինչ չեն կարողանել գազի դիմաց ռուբլով վճարելու ռուսական պահանջների բավարարման համար ԵՄՕ պատժամիջոցների կանոնների համաձայն։ Այս մասին հայտարարել է էներգետիկայի հարցերով Եվրահանձնակատար Կադրի Սիմսոնը, փոխանցում է Bloomberg-ը։ Եվրամիության երկրները կձևավորեն աշխատանքային խումբ, որը կգնահատի Եվրամիությունում սպառողների համար գազի մատակարարման հետ կապված իրավիճակը։ Խմբի առաջին հանդիպումը նախատեսված է մայիսի 5-ին Սոֆիայում, այս մասին հայտարարել է Ֆրանսիայի բնապահպանական անձման նախարար Բարբարա Պոմպիլին։ Նա նշել է, որ ձեռնարկվող միջոցները պետք է թույլ տան մեղմել ռուսական գազի մատակարարումների հնարավոր դադարեցման ազդեցությունը, այդ թվում նոր աղբյուրների հաշվին։ Նախարարի խոսքով ԵՄ-ն դեռևս չի կարող ամբողջությամբ այլ մատակարարումներով փոխարինել Ռուսաստանից ներկրվող բնական գազը։ Ֆրանսիայի ներողություն Հռոմի Ֆրանցիսկոս Պապը պատրաստակամություն է հայտնել մեկնել Մոսկվա հանդիպելու Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, քննարկելու Ուկրաինայում իրավիճակի կարգավորման հարցը։ Մենք դեռ պատասխան չենք ստացել եւ շարունակում ենք պնդել, թեև ես մտավախություն ունեմ, որ Պուտինը չի կարող եւ չի անցկացնի նման հանդիպումը հիմա, հավելել է նա։ Պոնտիֆիկոսը նաև տեղեկացրել է, որ դեռ Կիև չի գնա, նախ պետք է գնա Մոսկվա, նախ պետք է հանդիպեմ Պուտինի հետ, ասել է Հռոմի Ֆրանցիսկոս Պապը։ Այսքան էինք առանձնացրել միջազգային լրահոսից։ Շնորհակալություն Ասպրան, մի քանի լուր մարզական լրահոսից։ UEFA-ն որոշեց արգելել Ռուսաստանի ակումբներին մասնակցել Եվրագավաթայի մրցաշարերին, նաև հաջորդ մրցաշրջանում հաղորդում է կազմակերպության մամուլի ծառայությունը։ Մոսկվայի Սպարտակը չկարողացավ մասնակցել Եվրոպայի լիգայի 1/8 եզրափակչին, իսկ Ռուսաստանի հավաքականը աշխարհի առաջնության ընտրական փուլի փլեյոֆին։ Փետրվարի 28-ին UEFA-ն և FIFA-ն Ռուսաստանի ակումբներին և բոլոր հավաքականներին արգելել են մասնակցել միջազգային հանդիպումներին։ Անգլիայի առաջնության 35-րդ տուրում Մանչեսթեր Յունայթեդը մրցեց Բրենտֆորդի հետ եւ հաղթանակ տարավ 3-0 հաշվով։ Հաշիվը բացեց Պորտուգալացի կիսապաշտպան Բրունո Ֆերնանդեշը 11 մետրանոցից, աչքի ընկավ Պորտուգալացի հարձակվող Քրիստիանո Ռոնալդուն։ Մանչեսթերյան թիմի երրորդ գոլը խփեց ֆրանսիացի պաշտպան Ռաֆայել Վարանը, որն առաջին անգամ գոլի հեղինակ դարձավ Մանչեսթերյան ակումբում։ Մանչեսթեր Յունայթեդը 58 միավորով 6-րդն է, Բրենտֆորդը 14-րդն է 40 միավորով։ Արտարժույթի մասին Հայաստանի կենտրոնական բանկը դրամի համար սահմանել է հետևյալ փոխարժեքները. Դոլարի համար 450.79 դրամ, եվրոյի համար 473.51 դրամ, 1 ռուբլին արժե 6.51 դրամ։ Եվ թողարկման վերջում եղանակի մասին. Արցախի հիդրոթերմոթաբանության ծառայությունից հաղորդում են, որ հանրապետության տարածքում վաղը կդիտվի անպամացություն, ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ։ Վարկյանում 3-ից 6 մետր արագությամբ հարավար է մթյան քամի, ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում, վարկյանում 15-ից 20 մետր արագությամբ։ Օդի ջերմաստիճանը գիշերը 10-ից 15, ցերեկը 21-ից 26 աստիճան տաքություն։ Այսքանն էինք նախատեսել Արցախ լրատվականի մայիսի 3-ի հիմնական թողարկման համար։ Տաղավարում աշխատում էր Վիկտորիա Սարգսյանը, ռեժիսորական վահանակի մոտ Կարինե Հայրապետյանն էր։ Մնացեք խաղությամբ։